Շնորհակալություն։ Հարգելի տիկնայք եւ պարոնայք, թերևս նախորդող բանախոսներ նստեյության ողջ ծավալով ներկայացրեցին թե այն մոտեցումներ, այն տեսակետները, որոնք որ առկա են ներքին գործերի նախարարության ձևավորման հենքում։ Տիկին Սարգսյանն իր հերթին ներկայացրեց ներքին գործերի նախարարության հիմնական կառուցվածքը։ Դրանից իսկ ելնելով, թույլ տվեք ներկայացնել հնարավորինս հակիրճ ոստիկանության կազմակերպաիրավական ձևի և կառուցվածքի վերաբերյալ մեր տեսլականը, որն ի դեպ վերջնական չէ և քննարկումների արդյունքով բնականաբար կարող է նաև վերանայվել։ Եվ այսպես, ներքին գործերի նախարարության ձևավորման օրենսդրական փաթեթի նախագծի համաձայն, ոստիկանությունը հանդիսանալու է նախարարությանը ենթակա մարմին, որը բաղկացած է լինելու ոստիկանապետի ուղիղ ենթակայության տակ գործող հիմնական մասնագիտական կառուցվածքային ստորաբաժանումներից և աջակցող ստորաբաժանումներից։ Հիմնական մասնագիտական կառուցվածքային ստորաբաժանումներն են հանդիսանալու քրեական ոստիկանության գլխավոր վարչությունը, հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչությունը, ոստիկանության շտաբը, օպերատիվ փնտրողական վարչությունը, բարեկային ծառայությունը, օպերատիվ կառավարման կենտրոնը, Ինտերպոլի ԱԿԲ-ն, ազգային գվարդիան, այն է ոստիկանության զորքերի և պետական պահպանության գլխավոր վարչության հենքի վրա և տարածքային ստորաբաժանումները։ Որպես աջակցող ստորաբաժանում նախատեսվում է ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնը։ Հարկ է նշել, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ներքին գործերի նախարարության ձևավորման օրենսդրական փաթեթի նախագծի ընդունումից հետո, երբ կամբողջանա ոստիկանության կառուցվածքը, նախատեսվում է իրականացնել այդ ստորաբաժանումների խնդիրների և գործառույթների, իրականացվող աշխատանքների ծավալի և անձնակազմի թվի հարաբերակցության աուդիտ, որի արդյունքում կորոշվեն դրանց ենթակառուցվածքային ստորաբաժանումները և դրանց անձնակազմի քանակը, կվերացվեն գործառույթների կրկնողությունը և կբացառվեն ոստիկանությանը ոչ բնորոշ գործառույթների նախատեսումը, դրանց գործունեությունը համապատասխանեցնելով ժողովրդավարական պետություններին բնորոշ մասնագիտացված պրոֆեսիոնալ կառույցի չափորոշիչներին։ Թույլ տվեք արձանագրել, որ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների առումով ևս նախատեսվում են բարեփոխումներ, ինչի տեսլականը նախնական ներկայացվել է նախորեին կայացած ոստիկանության բարեփոխումների համակարգող խորհրդի նիստին և վերջնական հավանության արժանանալուց հետո առավել դետալային քննարկման կներկայացվի բոլոր շահագրգիռ գերատեսչությունների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, ինչպես նաև միջազգային գործընկերների հետ։ Նշված մոդելի իրագործման պարագայում տեղերում կունենանք համակարգման համար պատասխանատու պաշտոնատար անձ, պրոֆեսիոնալ օպերատիվ ծառայողներ, անհարկի կրկնվող գործառույթների բացառում և օպտիմալացված կառույցներ։ Ի դեպ, համաձայն ներկայացված մոդելի տարածքային ստորաբաժանումները գործելու են ոստիկանության կենտրոնական ապարատի համապատասխան գլխադասային ծառայությունների ուղղաձիգ ենթակայությամբ։ Նշեմ նաև, որ մեր միջազգային գործընկերները նախնական պատրաստակամություն են հայտնել աջակցելու ոստիկանությանը նշված աուդիտի իրականացման հարցում, բայց միայն ներքին գործերի նախարարության ձևավորման օրենսդրական փաթեթի ընդունումից հետո, երբ հստակ կլինի ոստիկանության ընդհանրական կառուցվածքը։ Ոստիկանության զորքերի վերակազմակերպումը ոստիկանության համար ևս առաջնահերթություն է համարվում։ Մեկնարկած բարեփոխումներով նախատեսվում է ոստիկանության զորքերի և պետական պահպանության գլխավոր վարչության հենքի վրա ձևավորել ազգային գվարդիա, որպես ոստիկանության հիմնական մասնագիտական կառուցվածքային ստորաբաժանում, որի գործունեությունն այլևս չի կանոնակարգվի ռազմական և զինված ուժերի օրենսդրությամբ, և այդ իմաստով այն չի ունենա այլ զորքերի կարգավիճակ, ինչպիսին ներկայումս հանդիսանում է ոստիկանության զորքերը։ Ըստ մեր պատկերացումների, նախատեսվում է որոշ մարզերում նույնպես ստեղծել ազգային գվարդիայի ստորաբաժանումներ։ Ստեղծվելիք ազգային գվարդիային նախատեսում է վերապահել հասարակական կարգի պահպանության և հասարակական անվտանգության ապահովումը, պետական մարմինների և կազմակերպությունների, շենքերի և շինությունների, ինչպես նաև կարևորագույն նշանակության օբյեկտների անվտանգության ապահովումը, բարձրաստիճան պաշտոնատար անձանց, պետական արարողակարգով նախատեսված պատվիրակությունների անվտանգության ապահովման աջակցելը,
Ձերբակալված եւ կալանավորված անձանց ուղեկցումը, ռազմական եւ արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովմանը, մասնակցությունը, ինչպես նաեւ մասնակցությունը հատուկ պլաններով նախատեսված եւ հակաապեկչական միջոցառումների իրականացմանը, ինչի մասին ի դեպ բարձրաձայնեց նաեւ պարոն Քոչայանը. Ցանկանայի անդրադառնալ եւս մեկ միջոցառման, որ իրականացումը կարևոր նշանակություն ունի ոստիկանությունում ծառայության գրավչության ապահովման, ինչպես նաև համակարգը կոռուպցիոն ռիսկերից զերծ պահելու համար։ Խոսքը մասնավորապես վերաբերում է ոստիկանության ծառայողների աշխատավարձերի բարձրացմանը եւ սոցիալական հիրաշխիքների ընդլայնմանը։ Պետք է փաստել, որ նոր ձևավորվող բարեկային ծառայության Երևան քաղաքի եւ Լոռու ու Շիրակի մարզերի ստորաբաժանումների ծառայողներն արդեն իսկ ստանում են բարձրացված չափերով աշխատավարձեր։ Ողջ հանրապետությունում բարեկային ծառայության ներդրումից հետո նախատեսում ենք աշխատանքներ իրականացնել բարեկային ծառայողների եւ ոստիկանության մյուս ծառայողների աշխատավարձերի աստիճանական համարտեցման ուղղությամբ։ Տեղեկացնեմ նաեւ, որ հարցի հետ կապված ոստիկանության կողմից արդեն իսկ իրականացվել են համապատասխան ֆինանսական վերլուծություններ, այդ թվում տնտեսապես զարգացած մի շարք երկրներում ոստիկանների աշխատանքի վարձատրության չափը սահմանելու եղանակի եւ կարգի ուսումնասիրությամբ։ Հարգելի տիկնակ եւ պարոնայք, ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ բարեփոխումների վերաբերյալ տարատեսակ ունեցած մտեցումներին, ապա անհրաժեշտ է չմոռանալ, որ որքան էլ որ ոստիկանությունը քննադատությունների մշտական թիրախում է գտնվում, այդուհանդերձ ոստիկանությունն այսօր հանրապետության առջև ծառացած լրջագույն խնդիրներ լուծող կառույց է։ Եվ որևէ բարեփոխում այնպիսի զգուշությամբ եւ մտածած պետք է իրականացվի, որ համակարգը չի ենթարկվի ցնցումների։ Ամփոփելով ելույթս, ցանկանում եմ ընդգծել, որ մենք բաց ենք ցանկացած քննարկումների, տեսակետների փոխանակման համար, եւ երախտիքի խոսքերս եմ ուզում հղել մեր միջազգային գործընկերներին, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին եւ իհարկե արտադրության նախարարությանը, իդեմս պարոն նախարարի, փոխնախարար Տիկին Սարգսյանի եւ ինչպես նաեւ արտադրության նախկին փոխնախարար մարդու իրավունքների ներկայիս պաշտպան Տիկին Գրիգորյանին։ Շնորհակալ եմ։